Հայաստանը սպորտում վաղուց արդեն հզոր ու զարգացած պետությունների թվին է դասվում, եւ բոլորովին էլ պատահական չէ, որ շատ երկրներ ցանկանում են համագործակցել Հայաստանի հետ եւ հայկական մարզաշխարհի փորձը կիրառել նաեւ իրենց երկրներում։ Արաբական երկրների հիմշամարտի ֆեդերացիայի նախագահ, հիմշամարտի միջազգային ֆեդերացիայի գործադիր կոմիտեի անդամ Զամել Սայաֆ Ալ-Շահրանի Հայաստան կատարած ցայցը հենց այդ նպատակն ունի։ Հաշվի առնելով հիմշամարտում Հայաստանի փառահեղ նվաճումները, Արաբական երկրների ֆեդերացիայի նախագահը ցանկություն է հայտնել, որպեսզի արաբական երկրները համագործակցեն Հայաստանի հետ եւ փոխանակվեն իրենց փորձով։ Օլիմպավանում հայկական հիմշամարտի ներկայացուցիչների հետ հանդիպման ընթացքում Զամել Սայաֆ Ալ-Շահրանին խոստովանում է, որ հայկական սպորտը օրինակելի է շատ երկրների համար։ Ես այստեղ եմ ներկայացնելով 22 արաբական երկրներ, որոնցից 18-ը ակտիվ գործունեություն են ծավալում սպորտում։ Հայկական սպորտին ու հատկապես ըմբշամարտին մենք վաղուց ենք հետևում ու պետք է փաստեմ, որ Հայաստանը առաջնային դիրքերում է։ Ես շրջել եմ Հայաստանի ենթակառուցվածքներում, այդ թվում Օլիմպիադանում, եւ պետք է փաստեմ, որ շատ քիչ երկրներ ունեն նման հնարավորություններ։ Հաճելիորեն զարմացած եմ այն պայմաններով, որ դուք ունեք այստեղ։ Ցանկանում եմ ձեր փորձը կիրառել նաև արաբական երկրներում։ Մեր համագործակցությունը օգտակար կլինի նաև Հայաստանի համար։ Իմ այցի մասին տեղյակ է նաև միջազգային ֆեդերացիայի նախագահը, եւ եթե ծրագրերը հաջող ընթանան, Հայաստանը կդառնա տարածաշրջանի ըմբշամարտի միջազգային կենտրոն։ Ողջունելով Զամել Սայաֆ Ալ-Շահրանի առաջարկը, հիմշամարտի Հայաստանի ֆեդերացիայի նախագահ Ռոբերտ Խաչատրյանն ընդգծեց, որ պատրաստ են համագործակցել հանուն հիմշամարտի, հանուն սպորտի։ Կողմերը երկամյա համագործակցության հուշագիր ստորագրեցին, որի արդյունքում Հայաստանը կհամագործակցի արաբական 22 երկրի հետ։ Հուշագրի ստորագրումից հետո արաբական երկրների հիմշամարտի ֆեդերացիայի նախագահ, հիմշամարտի միջազգային ֆեդերացիայի գործադիր կոմիտեի անդամ Զամել Սայաֆ Ալ-Շահրանին ընդունեց նաև Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Զամել Սայաֆ Ալ-Շահրանին առաջին հերթին իր հիացմունքը արտահայտեց մարզական ենթակառուցվածքների, մասնավորապես օլիմպավանի վերաբերյալ։ Հարգելի պարոն Ծառուկյան, շնորհակալ եմ ձեր մտունելության համար։ Ես պարզապես հիացած եմ սպորտային այն հնարավորություններով, որը ունի Հայաստանը։ Ես եղել եմ աշխարհի շատ երկրներում, բայց այսպիսի մարզական ենթակառուցվածքներ չեմ տեսել։ Նկատելի է, թե ինչպիսի մեծ աշխատանք եք կատարել հայկական սպորտում եւ ինչպես է հայկական մարզաշխարհը հարգում ձեզ։ Շատ ուրախ եմ, շատ հաճելի է, բարի գալուստ Հայաստան։ Մենք շատ ուրախ կլինենք, շատ շնորհակալ կլինենք համագործակցության համար, կապերի հաստատման համար, որ ամեն ինչ սակայն է այդ մեր հարաբերությունները վերածել գործնականի եւ ավելի ամրապնդելու ամենակարևոր այն վստահությունը, այն քայլը, իր այցը դա մեկ անգամ եւս ապացուցա, իսկ մնացածը մենք ամեն ինչ կանենք, որ բացի այդ թղթի վրա ստորագրած էր, որ գալացողներն էլ, մարզիկներն էլ, մարզիչներն էլ լիարժեք իրեն գզգան առավելությունը, այդ հարգանքը, ուշադրությունը, փորձը եւ ասենք թե որ դա մեծ արդյունք կտա սպորտի զարգացման գործում։ Քանի որ ես սպորտի մարդ եմ, գիտեմ սպորտում ինչ է անհրաժեշտ, որ այդ բոլոր պայմանները մենք ստեղծել ենք, որ նոր մեր մարզիկներից պահանջենք։ Դա չէ, առանց ստեղծելու դու չես կարող պահանջել։ Դրա համար այսօր ասենք միջազգային մրցումները աշխարհի Եվրոպա առաջնություններում, եթե խաղարկում ընդհանրապես ասենք 7-8 մեդալ, որ 8-ից 2-ը ոսկի Հայաստանն ա բերում, դա ծանրամարտից եւ շամարտից։ Իհարկե մենք մարզաշխարհում շատ գործ ենք անելու։ Բոլոր բնակավարներն պետք է մարզադպրոց ունենան, որ երեխաները զբաղվունք ունենան, որ պարապելուց հետո մենք կարողանանք ամեն լավագույններին ընտրենք։ Իհարկե դա ծրագրային փուլում է, բայց ամենակարևորը ցանկացած բնակավայր պետք է դպրոց ունենա, սպորտային դպրոց, որ կարողանան ընտրենք այն ամենալավերին, բնածին ուժեղներին, ովքեր ասենք թե կարող են չեմպիոն դառնալ, որ դա իրոք դեռ մոտ մեզ մոտ դերթերի է, բայց այդ ծրագրերը ներկայացնենք երբ մեր ցանկությունը եւ բոլոր բնակավայրերում մարզական դպրոցներ լինի։ Ազգությամբ Քաթարցի Զամել Սայաֆ Ալ-Շահրանին ընդգծեց, որ Հայաստանն ու Քաթարը լավ գործակցում են քաղաքական ոլորտում եւ այսուհետ միասին հաջողություններ կարցանագրեն նաեւ սպորտում։ Ես տեղյակ եմ, որ Հայաստանը ու Քաթարը սերտ համագործակցում են։ Մենք լավ հեռանկարներ ունենք նաև սպորտի ոլորտում։ Ձեզ հետ հանդիպելուց առաջ ես զրուցել եմ մեր երկրի հյուպատոսի հետ, ով նշեց, որ ձեր ընկերն է։ Կարծում եմ, մեր ջերմ հարաբերությունները իրենց դրական արդյունքն են ունենալու նաև մարզական ոլորտի գործակցության առումով։ Հանդիպման ավարտին ՀԱՕԿ նախագահը խորհրդանշական հուշանվեր հանձնեց Զամել Սայաֆ Ալ-Շահրանին։ Մեծ հետ զրույցում Շահրանին նշեց, որ ողջունելի է հայկական կողմի պատրաստակամությունը գործակցության ընդլայնման եւ համատեղ ծրագրերի իրականացման հարցում։
Շատ կառուցողական հանդիպում ստացվեց Օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանի հետ քննարկեցինք սպորտի բնակավարում, հաոկի եւ արաբական երկրների միջև գործակցության խորացման ուղված բազմաթիվ հարցեր։ Նկատելի է, որ պարոն Ծառուկյանը սիրտ ու հոգի է դնում այս գործում։ Այսօր մենք նաեւ ստորագրեցինք հուշագիր, որը թույլ կտա արաբական երկրների մարզիկներին ժամանել Հայաստան եւ Օլիմպիական այս հիասքանչ ավանում կազմակերպել իրենց մարզումները միջազգային խոշոր մրցաշարերից առաջ։ Ձեր պայմանները պարզապես հիասքանչ են եւ կգոհացնեն արաբական ցանկացած երկրի։ Մենք նաեւ նախատեսում ենք հաջողված փորձի փոխանակում իրականացնել։ Մենք վճռական ենք ավելի խորացնելու եւ ամրապնդելու ՀԱՕԿ-ի հետ մեր հարաբերությունները եւ շատ շուտով արաբ մարզիկները կգան Հայաստան մարզական հավաքների։ Մրցաշրջան 2020-ի հենց մեկնարկից կողմերը կյանքի կկոչեն համագործակցության հուշագրով նախատեսված ծրագրերը։ Արամ Մանուկյան, Մհեր Կիրակոսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։